Այս իշխանության ղեկավար մարմինների կոռուպցիայի մեջ թաղված լինելու մասին արդեն խոսում են ամեն ուր, ամեն տեղ։ Ու հանրությունը ինքը արդեն վաղուց խոսում է, թե ՔՊԱ-ականներից ում ինչ է պատկանում։ Երեկ Երևանի կենտրոնում, որտեղ կառուցվում են շքեղ առանձնատներ, վթարի ենթարկվեց բետոնատար։ Եղավ պայթյուն, հրդեհ։ Շրջակայքի բնակիչներն ասում էին, որ շենքերից մեկը կառուցվում է Ալեն Սիմոնյանի համար։ Ալենը գնացել էր դեպքի վայր, թե ով էր ասում դա իմն է։ Ալենին ասեք, մի հատ էլ Ձորաղբյուրի պալատներից ուղիղ մտնի, ասի իմը չէ։ Ինչքան ուզում եք հերքեք։ Նիկոլը օդում կախված տեղեկությունների համաձայն նշում էր, որ այսինչը այսինչինն է, ու որ հանրությունը խոսում է, ուրեմն մի բան գիտի։ Դուք եք սովորեցրել մարդկանց այդպես մտածել։ Ուղղակի դուք ում որ օդում կախված լուրերով մեղադրում էիք, պարզվեց սուտ էր, իսկ ձեր մասին իրականությունը ամբողջությամբ դեռ կբացահայտվի, երբ արդեն չլինեք պաշտոնի, կիմանանք ում անունով ինչ եք գրանցել ու ինչ փողերով։ Վերջապես կիմանանք, օրինակ, նորահայտ օլիգարխների փողը արագի՞լն էր բերել, թե իրականում նա ընդամենը շիրմա էր, որ պետք է փակի իրական օլիգարխներին։